Եթե Ադրբեջանը իրեն սխալ պահի, Նախիջևանն ու Լեռնային Ղարաբաղը կվերադառնան Իրան, Իրանի ազգային անվտանգության անդամ։ Իրանի Մահմուդ Ահմադի Բեգաշ, ազգային անվտանգության հանձնաժողովի անդամ։ Եթե թուրքական արկածախնդրությունը շարունակվի եւ Ադրբեջանի հանրապետությունն իրեն սխալ պահի, Նախիջևանն ու Լեռնային Ղարաբաղը կվերադառնան Իրան, Արմեն Շահ։ Նշենք, որ Իրանի ԱԳՆ-ն Թեհրանում կոշտ զգուշացրել է Ադրբեջանի դեսպանին, մասնավորապես ասելով. Իրանի Իսլամական Հանրապետությունը չի հանդուրժում սիոնիստական ռեժիմի ներկայությունն ու գործունեությունը իր ազգային անվտանգության դեմ եւ կձեռնարկի այդ ուղղությամբ անհրաժեշտ բոլոր գործողությունները։ Այս մասին Թեհրանում Ադրբեջանի Հանրապետության նոր դեսպանի հետ հանդիպման ժամանակ ասել է Ամիր Աբդոհլայանը։ Նա կրկնել է, որ երկրներն իրավունք ունեն զորավարժություններ անցկացնել իրենց տարածքներում, պաշտպանելու իրենց ազգային ինքնիշխանությունը։ Մարտերից 1-ի ժամանակ տեսա ամուսնու սպանողին վախից խոստովանեց, խնդրեց ներել իրեն, բայց Անահիտ Ջոկատի հրամանատար Անահիտ Մարտիրոսյանի աներևակայելի կյանքի պատմությունը։ Անահիտ հետախուզական ջոկատի հրամանատար Անահիտ Մարտիրոսյան, ամուսնացա 17 տարեկանում 24 տարեկան արդեն այրի է, զոհտալով հասա Հայաստանի Հանրապետություն, 1989 թիվներ Բաքվում էինք բնակվում, ես ամուսինս, Վիկտորը երկու տղաներս, մեկը 5, մյուսը 3 տարեկան, յուրաքանչյուր օր սարսափելի դեպքերի մասին էինք լսում եւ ականատես լինում, մի օր որոշեցինք վերցնել երեխաներին եւ գալ Հայաստան հաջորդ առավոտյան ճանապարհ ընկանք, երկու թղամաս էլ չէինք անցել մեր շենքից, երբ վայրի ավազակախումբը, որի մեջ մեր հարևանի Թիներ կտրեց մեր ճանապարհը եւ սպանեց ամուսնուս, հրաշքով փրկվելով հասանկոտ հնավակայան, որտեղից մերս Բալտիկայի ինքնաթիռները մեզ եւ շատ ուրիշ փախստականների հասցրին Երևան։ Երևանում իմացա, որ ծնողներից նույնպես հաջողվել է փախչել, Բագրատաշենում էին, մնացինք նրանց մոտ։ Մեծ որդիս, որը հասկանում էր կատարվածը եւ հոր հետ պատահածը, գրեթե 1 տարի չխոսեց։ 1991 թվականի հոկտեմբերին տղաներից թողեցի ծնողներից մոտ եւ մեկնեցի առաջին գից, վրեժ ունեի լուծելու, Անահիտ Ջոկատը, որը ենթարկվում էր Արկադի Տերթադևոսյանին։ Պարքև Սրբազանը մեզ կցեց նաև ՌԴ-ից եկած Սուրբ Խաչի 14 նվիրյալների խմբին, որոնք եկել են հայերի հետ միասին կրվելու։ Այդ կերպ ստեղծվեց մեր հետախուզական ջոկատը, մասնակցել են Մարտակերտի շրջանի Մաղավուս, Կարմիրավան, Մեջշեն, Հորաթախ, Դրմբոն և Ուրճեշ տարածքների ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին։ Մարտերից մեկի ընթացքում տեսա ամուսնու սպանողին, նա վախից խոստովանեց։ Խնդրես ներել իրեն, սակայն նրանց հնարավոր չէ ներել։ Վրեժդ լուծելուց բավականություն է ստանում, մեծ բավականություն, թուրքը պիտի իմանա, որ 1915 թվականի հայը չկա, այժմ հայը պայքարող է, չհանդուրժող, ոչ մի քայլի համար հայը նրան անպատասխան չի թողնելու, վրեժից բացի ես իմ ջոկատով դիրք եմ ազատագրել, դրանից վեր ոչ մի բան չի գիտեմ, ոչ գումար, ոչ ունեցվածք, ոչինչ չի կարող հավասարվել հայրենի հողը ազատագրելու անբացատրելի զգացումի հետ։ Մենք մեր հողի գույնն ունենք, չպիտի թույլ տանք, որ դրա վրայով օտարը քայլի։ 1993 թվականի օգոստոսի 26-ներ, Մարտակերտն արդեն ազատագրվել էր, մարտերը դեռ շարունակվում էին, արկ պայթեց կողքիս, մարմինս ասես բսկտվեց։ Սակայն չհասկացա, ինչ է կատարվում, դրանից հետո 6 ամիս կուրացել եմ, 12 վիրահատության արդյունքում մարմնիցս 24 բեկոր հեռացրեցին, սակայն էլի մնացել էր, ընդհանուր թվով 27 վիրահատություն եմ տարել, դեռ էլի ունեմ, այնքան հուշեր կան այդ օրերից, եղել է, որ կասկան քանդել և մեջը կարտոֆիլ ենք խաշել, մի անգամ էլ ապուր ենք եփել, տղաները ասում են, այդպես համով ապուր կյանքում չեն կերել։ Մեր այն դիտարկմանը, թե Սարգսյանն ակնարկում է, որ հեղափոխությունն արտաքին աջակցությամբ է տեղի ունեցել, մեր զրուցակիցն ասաց. Սերժ Սարգսյանն ու իր շրջապատը իրենց իշխանությունից զրկվելու հենց առաջին օրվանից այդ թեզն առաջ են տանում. Այդ իմաստով Սերժ Սարգսյանը որևէ նոր բան չի ասել, բայց ես այս հարցում ևս Սերժ Սարգսյանի հետ համաձայն չեմ, եզրափակեց նա. ԳԽ պատգամավոր Ազատ Արշակյանի կարծիքով, հին հարաբերությունների կարգով, երբ սովետական Ադրբեջանի ղեկավարը Հեյդար Ալիևն էր, Սերժ Սարգսյանի որպես կոմսմոլի ակտիվիստ, Ռոբերտ Քոչարյանը որպես պարտկոմ, բոլոր իրենց հետաքրքրող հարցերով դիմում էին Ալիևին, հիմա դեժավյու է, իրենց կյանքում պրոբլեմներ են առաջացել, մերժվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, դիմում են իրենց նախկին շեֆերին, դա կոնտակտի մի ձև է։ Բովանդակությունը կարևոր չէ, նրանք 20 տարի անկախ Հայաստանում էլի դրանով են զբաղված եղել, ինքը 10 տարի Ալիևի հետ շփվել է, բան ուներ ասելու թող այն ժամանակ ասեր, Շուշիի, Մադրիդյան սկզբունքների, Կազանի փաստաթղթի մասին, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ըստ Արշակյանի, Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը Հայաստանը նախապատրաստել են Շուշիի հանձնմանը, նա ու իր ընկերը 20 տարի Հայաստանը պատրաստել են կապիտուլյացիայի, իրենք ստացել են Շուշիով, Աղդամով ու Քելբաջարով, բայց 20 տարի քայքայել են այդ ժառանգությունը այսօրվա օրը ստանալու համար։
Հիմա էլ նոր կոնտակտ ու հարաբերություններ են ստեղծում կամ այնտեղ կամ այստեղ վերադառնալու համար։ Ես բովանդակությունը կարևոր չեմ համարում, կարևորը որ դիմում են նրանց։ 2018 թվականի ազգային ժողովի իշխող հակահեղափոխական իշխանության բոլոր հայտարարությունները էլի դիմում էին Ադրբեջանին, բայց չի ստացվի։ Եզրափակեց մեր զրուցակիցը։ Ազգային ժողովի արգելի նախագահ, ԱԺ-8-րդ գումարման արգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, Արցախի եւ Սփյուռքի սիրելի հայրենակիցներ, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի բոլոր այն քաղաքացիներին, ովքեր մասնակցեցին խորհրդարանական ընտրություններին, իրացնելով իրենց բացարձակ իշխանությունը Հայաստանում։ Հատկապես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նրանց, ովքեր իրենց վստահության մանդատը տվեցին քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը իրագործելու մեր նախանշած նպատակներն ու ծրագրերը։ Այս համատեքստում ցանկանում եմ շնորհավորել դահլիճում գտնվող մեր բոլոր գործընկերներին, թե իշխանական և թե ընդդիմադիր պատգամավորներին։ Շնորհակալություն եմ հայտնում նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությանը և խմբակցության պատգամավորներին այս բարձր պաշտոնին ինձ առաջադրելու համար։ Ձեր կողմից նման բարձր վստահությունը խիստ պարտավորեցնող է։ Հանրապետության գործադիր մարմնում ունենալով աշխատանքային փորձառություն, որպես ինստիտուցիոնալ ամբողջական մարմին ձևավորած լինելով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, իր ամբողջական ինստիտուցիոնալ ծրագրերով, զարգացման տեսլականով և ռազմավարությամբ, որպես խորհրդարանական գործունեության հիմնական ուղղություն դիտարկում եմ կառավարության ծրագրերի բովանդակային համահունչության սինխրոնացման, թե իշխող ուժի նախընտրական ծրագրի, թե Հայաստանի զարգացման հնարավորությունների զարգացման ռազմավարության հետ, օրենսդրական ինստիտուցիոնալ գործիքների մշակման և կայացման հարցում։ Այս տրամաբանության մեջ եմ դիտարկում նաև խորհրդարանական դիվանագիտության միջազգային գործընկերության զարգացման հնարավորությունները։ Հետագայում շատ առիթներ կունենանք միասին աշխատելու ծրագրային առաջնահերթությունների և իրագործման մեխանիզմների շուրջ։ Մեզ և մեր ընդդիմադիր գործընկերներին Հայաստանի համար այս ծանր մարտահրավերներով լի ժամանակաշրջանում բացառիկ իմաստնություն, կամք, վճռականություն եմ մաղթում գործելու ի բարօրություն հայ ժողովրդի և հանուն Հայաստանի Հանրապետության զարգացման։ Այս փուլում նաև կարևոր եմ համարում ձեզ հետ կիսվել իմ պատկերացումներով և մոտեցումներով ստեղծված աշխարհակաղակական իրավիճակում։ Սիրելի հայրենակիցներ, մեր պատմության ընթացքում հայ ժողովուրդը անցել է անասելի փորձությունների միջով, տեսել է բազմաթիվ հաղթանակներ ու պարտություններ, ձեռքբերումներ և կորուստներ, ունեցել է ոգևորությունների ու հիասթափությունների պահեր, ապրել է անասելի ցավ ու տառապանք։